Բարև ձեզ սիրելի բարեկամներ, դուք դիտում եք առավոտի ջրբաժան նախագիծը եւ մենք խոսում ենք մարդկանց միջև գոյություն ունեցող բաժանարար գծերի մասին եւ այժմ առավոտի տաղավարում է Մայր Հայաստան կուսակցության վարչության անդամ քաղաքագետ Երվանդ Բոզոյանը։ Շնորհակալություն Երվանդ։ Մենք խոսել ենք Ռուսաստան ԵՄ ջրբաժանի մասին, բայց ուզում եմ այդ հարցին անդրադառնալ անկեղծության լույսի տակ։ Այո։ Մի առիթով դուք ասացիք, որ ամենաթանկ բանը, որը հիմա շատ մեծ պահանջարկ ունի, դա անկեղծությունն է։ Գուցե ջրբաժանն անցնում է կեղծավորների եւ անկեղծների միջև։ Գիտեք, ես sense ձևակերպեմ, այնուամենայնիվ անկեղծության պակաս կա ոչ միայն իշխանության մեջ, այլ նաեւ ընդդիմության մեջ, որովհետեւ բաներ կան, կլիշեներ կան, որտեղ եւ ընդդիմությունը եւ իշխանությունը վախենում է այդ կլիշեներից անցնի, եւ ես կարծում եմ, որ մինչեւ այդ տաբուն մենք չհաղթահարենք, մենք այս ճգնաժամից դուրս չենք գա։ Այդ իմաստով մենք ունենք խնդրեմ, որտեղ, չգիտեմ, առանձին մտավորականներ կամ ինտելեկտուալներ կարող են այդ պրարիվը անեն, որից այն կողմ արդեն մենք իսկապես կկարողանանք փոխենք այն կլիշեները, որը կա եւ իշխանության մեջ եւ ընդդիմության մեջ եւ միգուցե կկարողանանք փոխել այն process-ը, որը հիմա կա, որովհետեւ այն ջրբաժանը, որ կա ընդդիմության եւ իշխանության մեջ, անհաղթահարելի է։ Տարբեր կոսմոսներ են, տարբեր պատկերացումներ են եւ նրանց էլեկտորատները նույնպես։ Եվ նրանց էլեկտորատներն են տարբեր եւ իրանց մեջ ընդհանուր հայտարար չի կարող լինի։ Բայց դա չի նշանակում, որ այս ժողովուրդը կիսված ժողովուրդ է, տենց չի։ Այս ժողովուրդը միատար ժողովուրդ է։ Ուկրաինայի պես ժողովուրդ չի, որ արևմտյան ուկրաինացիների եւ արևելյան ուկրաինացիների պես լինի բան։ Այսինքն ինքը միատար, նույնիսկ վերացիների մեջ կա ազգություններ, չէ՞, 7-8 ազգություն կա, ասենք աջարացիներ, մեսխեցիներ, որոնք իրանց քրիստոնեական արյալով ձևավորել են մեկ միասնական ազգ։ Մեր մոտ էտել չկա։ Մեր մոտ գյումրեցին, ղարաբաղցին կամ ջավախցին կամ սյունեցին, դրանք նույն ազգն են։ Եվ այդ իմաստով այս աստիճանի ջրբաժանը հասարակության մեջ անտրամաբանական է, բայց ես դրա պատճառները կարող եմ հասկանալ թե ինչ մեջ է։ Ասում եք, որ կլիշեներից պետք է դուրս գա, որտեղ իշխանության հետ ամեն ինչ պարզ է, ասենք նրանց խաբելու, չգիտեմ, ցինիզմի եւ այլն։ Կլիշեներ կան նաեւ ընդդիմության մոտ։ Ինչպիսի կլիշեներ են եւ ինչպիսի կլիշեներից նրանք պետք է դուրս գան։ Տեսեք, կլիշեներից ամենակարևորը թե ընդհանրապես պետք է մենք անկեղծ ներկայացնենք, թե մենք ինչպես պետք է մենք այդ անվտանգային համակարգը կառուցենք մեր հարևանների հետ։ Դա շատ կարևոր խնդիր է։ Ի վերջո մենք կորցրեցինք Լեռնային Ղարաբաղը, բոլորի մոտ կային գաղափարը, որ մենք պետք է վերադարձնենք, բայց մենք նաև գիտենք, նաև իրատես պետք է լինենք, հասկանանք, որ դա շատ իրատեսական չի։ Ես չգիտեմ, ժամանակին Լեբեդը հիշում եք, ասում էր, որ ով որ չի զղջում խորհրդամիության փլուզման վերաբերյալ, ռուսների մասն էր ասում, նա խիղճ չունի, իսկ ով որ մտածում է, որ հնարավոր է վերականգնել խորհրդամիություն, նա խելք չունի։ Հիմա մոտավորապես այս նույն բանն էլ կարելի ասել այս խնդրի շուրջ։ Ընդդիմությունը ասում է վերադարձնենք Ղարաբաղը։ Նու համենայնդեպս անկանգ ամենից այդ մոտիվը կա բոլորի մոտ, բայց Շուշի հռչակագրից հետո, երբ որ Թուրքիան ու Ադրբեջանը ստորագրեցին 22 թվականին, կարծում եմ, որ փակվեց այդ խնդիրը, որովհետև մեծ հաշվով այս տարածաշրջանում ֆունդամենտալ փոփոխություն է կատարել աշխարհակաղակական։ Ռուսաստանը շեշտակիորեն թուլացել է, Թուրքիան շեշտակիորեն մտել է, Թուրքիան իր հետ բերել է Միացյալ Նահանգներին եւ որը օբյեկտիվ process է արդեն դարձել։ Եթե մենք չկարողանանք այս իրականությունը գնահատել եւ չկարողանանք այդ իրականությունից դուրս գալ եւ կարողանանք այնպիսի առաջարկ տանք, որը կկարողանա մեզ մեր գոյաբանական խնդիրը լուծել, մենք կկորցնենք ամեն ինչ, որովհետեւ այսօրվա իշխանությունը ինքը դեք հայտնվել է մի process-ի մեջ, որտեղ իր գլխին փլվել է այն երկրաշարժ է կատարվել իր սխալ քայլերի արդյունքում, ինքը արդեն օբյեկտիվորեն հայտնվել է փակուղու մեջ եւ ինքը ստիպված քայլեր է անում, որի վերջնական տրամաբանությունը մեծ աղետ է լինելու Հայաստանի համար։ Այն ինչ որ կատարվեց Ղարաբաղի հետ կապված, նույնը կարող է սպասվի Հայաստանին։ Սա է խնդիրը։ Ինչպես որոշել անկեղծության աստիճանը, հա, մարդիկ օրինակ ասում են, մենք գնում ենք Եվրոպա։ Այդ մարդիկ միտումնավոր են կեղծավորությամբ զբաղվում, թե իսկապես միամտաբար հավատում են։ Տեսեք, մարդկանց մի զգալի մասի մոտ Եվրոպա ասելով հասկանում են եվրոպական բարեկեցությունը, եվրոպական արժեհամակարգը, եվրոպական վարվելակերպը, մարդիկ տես օրինակ ասենք երբ որ մարդը ռեմոնտ անում, ասա եվրո ռեմոնտ, հա, եվրոպական, չգիտեմ,
որակն ավելի բարձր քան այլ։ Հիմա Հայաստանը եվրոռեմոնտ է անում։ Չէ, խնդիրը ինչ մարդկանց մոտ ենթագիտակցական մակարդակով դրածա, որ Եվրոպան այն ուղենիշն է, որը պետքա բոլոր քաղաքակիրթ քրիստոնյա երկրները ձգտեն։ Օրինակ դա չի Եվրոպա ձգտում չկա, ասենք Ուզբեկստանում կամ Ղազախստանում, որտեղ իրանք այլ տարածքի երկրներ են։ Նույնը կարելի ասել վրացիների մասին։ Վրացիների հայերի մոտ այդ բանը կա, բայց մի բանը կա այդ պատկերացումը, մեկ այլ բան կա իրականություն։ Իսկ իրականությունը կայանում է այն բանի մեջ, որ Եվրոպան, եթե դուք հիշում եք Շարլ դե Գոլի ժամանակվանից ասում էր, որ Լիսաբոնից դեպի մինչև Վլադիվոստոկ Եվրոպա է, որտեղ նույն Եվրոպա իր մեջ նաև ընկալում էր նաև Ռուսաստանը։ Հիմա քանի որ ինչպես որ քրիստոնեությունը ժամանակին տրոհվեց ուղղափառության եւ կաթոլիկության, հիմա Եվրոպա գաղափարը տրոհվել է երկու մասի՝ Ռուսաստանի եւ Արևմտյան Եվրոպայի, հա, եւ այդ իմաստով այդ տրոհումը բերել է մեծ կոնֆլիկտի Ռուսաստանի եւ Եվրոմիության միջեւ, եւ այն երկրները, որոնք ընտրություն են կատարում կամ Ռուսաստան կամ Եվրոպա, հայտնվում են այդ կոնֆլիկտի հորձանուտի մեջ։ Պարտադիր պիտի կատարեն։ Չէ, կան երկրներ, որ չեն ուզում կատարեն եւ փորձում են այդ ժամանակ որոշակի, օրինակ նույն վրացիները, Վրաստանը, ինքը թեև նախկինում հայտարարել է, որ կձգտում է դեպի Եվրոպա, բայց հասկանալով, որ Եվրոպայի եւ Ռուսաստանի կոնֆլիկտի արդյունքը կարող է տուժի, որտեղ Եվրոմիությունը 21 փաթեթ պատժամիջոցներ ա կիրառել Ռուսաստանի նկատմամբ, Վրաստանը իր աշխարհակրթական դիրքով չի կարող այդ պատժամիջոցները շարունակի կիրառել Ռուսաստանի դեմ, այնպես ինչպես որ Ռումինիան կամ Հունգարիան, չէ, օրինակ եմ ասում, կամ Ավստրիան, որտեղ աշխարհագրական դիրքը տարբեր է։ Դրա համար ինքը փորձում է մանևրել, որի արդյունքում Եվրոպայից ստանում է դժգոհ հարվածներ է ստանում։ Հիմա Հայաստանի վիճակը ել ավելի ծանր է։ Ինքը Վրաստանել չի, ավելի հետ է, որտեղ ի տարբերություն Վրաստանի Հայաստանի չունի ծով, եւ ի տարբերություն Վրաստանի Հայաստանը չունի վտանգավոր թշնամիներ, ինչպես որ Թուրքիան ու Ադրբեջանն են, որտեղ այդ հարևանները վտանգավոր են, ի տարբերություն Վրաստանի։ Եվ այդ իմաստով մեր դեպի Եվրոպա ձգտումը ել ավելի խոցելի կլինի, որովհետև եթե մենք հայտնվենք ռուսական պատժամիջոցների տակ, մենք ոչ միայն կկորցնենք տնտեսությունը, այլև կկորցնենք պետությունը։ Ես մի քանի թիվ ասեմ, որ պատկերացնենք։ 2025 թվականի դրությամբ Հայաստանի արտաքին առևտրաշրջանառության ամբողջ ծավալը կազմել է $21 միլիարդ, 21 միլիարդ, որից 7.6 միլիարդը եղել է Ռուսաստանի հետ, այդ 7.6-ից 3 միլիարդը Հայաստանի էքսպորտն է եղել, 4.6 միլիարդը իմպորտը դեպի Հայաստան, ռուսական ապրանքների։ Մոտ 2.5 միլիարդ դոլար եղել է Չինաստանի հետ, 2 միլիարդ եղել է Էմիրատների հետ։ Բայց Չինաստանի եւ Էմիրատների առևտրի ոչ թե Հայաստանի տնտեսությունն է դա արել, այլ ռուսական կապիտալը Հայաստանի միջոցով դա իրականացրել է։ Այսինքն կարող ենք ասել, որ եթե գումարենք 2.5-ը, 2-ը եւ 7.6-ը, մոտավորապես 12 միլիարդ դոլար Հայաստանի արտաքին շրջանառությունը շահկապված է կամ ուղիղ կամ անուղղակի Ռուսաստանի հետ։ Եթե մենք հիմա ճշնամական քաղաքականություն ենք տան Ռուսաստանի նկատմամբ, այսինքն եթե մենք փաստացի հայտարարում ենք, որ մենք դուրս ենք գալիս Ռուսաստանի այդ տեսական դաշտից եւ ձգտում ենք մտնել ԵՄ-ի դաշտ, որը տասնամյակներ է պահանջելու, որտեղ մենք բոլորս էլ հասկանում ենք, որ դա 1-2 տարվա խնդիրը չի, չէ։ Մենք հայտնվելու ենք այն ոչ արտոնյալ պայմանների մեջ, որը միջև հիմա մենք ունենք Ռուսաստանի ռուսական դաշտում։ Դա ինչ է նշանակելու։ Դա նշանակելու է, որ դեպի Ռուսաստան էքսպորտը գրեթե վերանալու է, որտեղ Ռուսաստանը փակելու է։ Դա նշանակելու է, որ գազի գինը, եթե մեզ տալիս են $177, տալու են $500, այսինքն մոտավորապես գրեթե 3 անգամ ավելի թանկ։ Հա, հիմա օրինակ եմ ասում, կոնկրետ այս պայմանությամբ բանում ծախում է $600-700 այդ Եվրոպայում, հա։ Ինչ եմ ուզում ասեմ, սա Հայաստանի տնտեսությունը չի կարող մարսել։ Դա կարող է շարքային քաղաքացին չհասկանալ։ Ինքը շարքային քաղաքացի իր ենթաղով ապրում, բայց քաղաքական վերնախավը պարտավոր է վերլուծել դա, անալիզանել եւ ներկայացնել հասարակությանը։ Բայց քանի որ մեր քաղաքական վերնախավի իշխանական մասը օբյեկտիվորեն շահավետ չի, որ դա վերլուծի ներկայացնի, որտեվ իրանք ունեն բանը այլ աշխարհակաղակական շահեր, որ շահկապած է Եվրոպայից եւ իրանք տանում են հակառուսական քաղաքականություն, իսկ ընդդիմադիր հատվածը հիմնականում զբաղված է Ադրբեջանի եւ Թուրքիայի, այսպես ասած, թիրախավորելով եւ մոռացել է այս իրական խնդրը ներկայացնելու, արդյունքում ստացվել է, որ Հայաստանի հասարակության մի հատվածը միակողմանի ստանում է ինֆորմացիա իշխանության կողմից, որ դեպի Եվրոպա գնալ լավ է, իսկ ընդդիմադիր հատվածը ոչ մի ինֆորմացիա չի ստանում, արդյունքում ստացվում է, որ Հայաստանի ժողովուրդը միակողմանի վտանգավոր ինֆորմացիա է ստանում, որ դեպի Եվրոպա գնալը ոչ մի վտանգ չկա, արդյունքում եթե մենք մի 4-5 ամիս հետո հայտնվենք ծանր վիճակի մեջ, բոլորին հարց են տալու, բա ինչի մենք sense վիճակի մեջ հայտնվեցինք։
Հասկանում եք ի՞նչն է խնդիրը։ Ընտրությունների մասին, տնտեսության մասին էլի հարցեր ունեմ, բայց ուզում եի այն ժողովրդավարության եւ մնացածի մասին, որը եվրոպական չէ, կարծես թե արժե։ Ընտրություններից անմիջապես առաջ, ընտրությունների ժամանակ, ընտրություններից հետո տասնյակ հարյուրավոր մարդիկ են ձերբակալվել։ Եվրոպայում այդպես է, ավելի շուտ Թուրքիայում է, չէ՞, Էրդողանն է այդպես անում։ Այսինքն մենք չենք գնում այդ կողմ։ Ես sense ձևակերպեմ դրա մասին շատ լավ ձևակերպեց Միացյալ Նահանգների այսօրվա փող նախագահան, երբ որ իր այցի ժամանակ Գերմանիայում հայտարարեց, որ Եվրոպայի այս ժամանակից Եվրոպայի գլխավոր մարտահրավերը ոչ թե Ռուսաստանն է, այլ այսօրվա կեղծ դեմոկրատական արժեքների այսպես քարոզն է, որը փաստացի վերացրել է իրական դեմոկրատական այն արժեքները, որ կար մինչև խորհրդային միության փլուզումը։ Մինչև մենք խորհրդային միության ծնունդն ենք։ Մենք շատ լավ հիշում ենք, թե ինչ տոտալիտար համակարգ էր խորհրդային միությունը եւ ինչ երազանք ունեինք, որ մենք դառնայինք այնպիսի երկիր, ինչպես որ կա, ասենք Ֆրանսիայում, Անգլիայում, Գերմանիայում եւ այլն։ Հիմա մենք որ տեսնում ենք, թե այդ երկրներում ինչ է կատարվում, ինչ կեղտոտ քարոզչություն է գնում իրական, ասենք օրինակ Լեպենի դեմ, ալտերնատիվ для Գերմանիայի կուսակցության դեմ, Ռումինիայում նախագահի ընտրությունների ժամանակ չեղալ հայտարարեցին եւ նոր ընտրություններ նշանակեցին, սա հայտարարություն է։ Առավել եւս մեր տիպի երկրների նկատմամբ իրանք վարում են, գիտեք ինչ ոնց որ նեոգաղութական քաղաքականություն։ Իրանք չեն համարում, որ իրանք ավելի մենք հավասար ժողովուրդներ ենք։ Իրանք համարում են իրանք ավելի բարձր սորտի ժողովուրդ ենք։ Իշտ մեկ Բորելիան գեղեցիկ սադը որ կար, բանա։ Մենք ցածր ժողովուրդ ենք, իսկ ցածր ժողովրդին կարելի է դեմոկրատական արժեքներով հրամցնել, բայց աջակցել բռնապետական ռեժիմին։ Օրինակ եմ ասում, այսօրվա դրությամբ, եթե մենք վերցնում ենք Նիկոլ Փաշինյանին, ապա ի տարբերություն նախկին 3 նախագահների, որին ժամանակ էլի մեղմ ասած դեմոկրատական համակարգ չի եղել Հայաստանում, հա, բոլորս էլ գիտենք, բոլորս էլ հիշում ենք, բոլորս էլ ապրել ենք, չէ՞, բայց նրանք գոնե կաշկանդված են եղել կոշտ, ավելի կոշտ բռնապետական համակարգ հաստատելու, որտեղ միանգամից արձագանք գալիս էր արևմուտքից, ինչի, որտեղ երեքն էլ արևմուտքի դրացումներ չէին ընկալվում։ Իրանք ընկալվում էին Ռուսաստանի հետ լավ հարաբերություններ կամ ինչ-որ բալանսավորված քաղաքականություն, կապ չունի։ Նիկոլ Փաշինյանը բոլորի կողմից ընկալվում է որպես արևմտյան գործիչ, արևմուտքը համարում է իրան մարդը Հայաստանում, եւ քանի որ այդպես է համարում, ինքը կարդ բլան շատ տվել իրան ցանկացած գնով իր իշխանությունը պահելու համար։ Նաեւ կեղծել ընտրությունները։ Միանշանակ։ Այն պահվածքը, որ ցույց տվեց իրան ֆոն դեր Լայենը, Մակրոնը եւ այլն, իրանք ցույց են տալիս, որ իրանց համար Հայաստանը դեմոկրատական արժեքների դաշտ չի, իրանց համար Հայաստանը դա մանրադրամ է, որը պետք է ամեն կերպ ամեն ինչ անել, որպեսզի դուրս բեր Ռուսաստանի ազդեցությունից։ Ես մի պարզ օրինակ բերեմ, որ դուք պատկերացնեք, այն քաղաքաբանտարկյալների քանակը, որ հիմա Հայաստանում կա, երբևիցե նման բան չի եղել։ Եղել են քաղաքաբանտարկյալներ, բոլորս էլ հիշում ենք, հա, բայց այս աստիճանի չափի, ես ասեմ, որ Հայաստանը երբևիցե Ադրբեջանից ավելի վատ վիճակի մեջ չի եղել քաղաքաբանտարկյալների մասով, որտեղ Ադրբեջանը բացահայտ բռնապետական ռեժիմ է եղել, Հայաստանը եղել է կիսադեմոկրատական, կիսաավտորիտար ռեժիմ։ Անդորում հիմնականում քաղաքաբանտարկյան առաջ են եկել ընտրությունների հետ կապված, կամ ոչ մի նախագահ եկեղեցու դեմ արշավ չի տարել, ոչ մի նախագահ չի հայտարարել, որ ինքը չի ճանաչում ամենայն հայոց կաթողիկոսին։ Նման բան պատմության մեջ չի եղել։ Այսինքն ոչ մի նախագահի մոտ չի խնդիր դրել ինքնությունը փոխելու հասարակ մարդու մեջ, հասկանում եք։ Հիմա տեսեք, ես մի պարզ ձևակերպեմ։ Այս ընտրություններից առաջ մի հանրահավաքի ժամանակ Նիկոլ Փաշինյանը հայտարարում է, որ ինքը ունի ինֆորմացիա, որ այս կուսակցության ԲՀԿ-ի երկրորդ համարը լրտես է, պետական դավաճան է։ Ինքը դա ասում է, հեսա մենք վաղը ԱԱԾ-ն կհայտարարի ու բանկ ԱԱԾ-ն հայտարարում է քննչականը բանալ, եթե ինքը պետական դավաճան է, դա պետքա գաղթ լիներ, շատ արագ լիներ, չէ՞, դա բայց անցնում է 2 օր, մարդը հելնում է ասուլիս անում, ասում է, ես սպասում եմ, բա ուր է որ բան չի գալիս, եթե պետական դավաճան եմ, չէ՞։ Որի արդյունքում հետո պարզվեց, որ փաստացի ոչ մի պետական գաղտնիք էլ տակը չի եղել, հասկանում եք։ Հետո եղավ հաջորդ եղավ Արմենաշուտյանի օրինակը։ Մարդը ուղղակի քննադատեց Նիկոլ Փաշինյանի այդ բանի տեխնացուների մեջ, թե որ Նիկոլ Փաշինյանը ինչ վատ իրեն պահեց, այդ քննադատությունը միանգամից հաջորդ օրը կալանավորեցին, բայց շինծու ինչ որ հիշելով ինչ որ նախքին, որ ակնհայտ շինծու էր։ Հետո կանոնացին Ավետիք Չալաբյանին։ Էլի շինծու ինչ որ միտեղ կաֆեում ինչ որ բանա խոսացել, դուք պատկերացնում եք, չէ՞։ Հետո ընտրությունների ժամանակ կանոնացին ավելի քան 750 մարդ ուժեղ Հայաստանից կարծես թե իրենք ընտրակաշառք կարային բաժանեին, երբ որ դուք որ գնաք ցանկացած գյուղ կամ փոքր քաղաք, հարցնեք մարդկանց պետական համակարգ իրան ոնց է պահել,
համատարած պետական մակարդակով կաշառք է բաժանվել։ Հակակոռուպցիոն կոմիտեն թեկուզ մեկ ԿՊՀ-ականի նկատմամբ գործ հարուցել է, իհարկե ոչ։ Այսինքն եթե հիմա դրան գումարենք, հետո ինչ որ կատարվեց Գագիկ Ծառուկյանի հետ, դա աներևակայել էր։ Իսկ Արեգնազ Մանուկյանի նկատմամբ այդ անմարդկային պահվածքը, որին փաստացի ըստ էության կինը չի կարողանում տեսնել իր անչափահաս երեխային եւ քրական գործի մեջ փաստացի Անդրանիկ Թևանյանը կարող է ցանկացած մարդու զանգարել, իսկ մարդը, որը փոխկապակցված բան են արել, ինքը ավելի խիստ ռեժիմի մեջ է հայտնված, որը աննախադեպ է, դա ծաղելի է նույնիսկ ցանկացած նորմալ մարդու համար։ Եվ այդ ժամանակ ֆոն դեր Լայենը գալիս է հուլիսի 2-ին եւ հայտարարում է, որ 2018 թվականի ոգին պահպանվել է։ Ես հիմա թվեր ասեմ, որ Ուրսուլան կամ Մակրոնը այդ ամենը ինչ որ դուք նկարագրեց, չգիտեք։ Իրանք շատ լավ իդեն դրա մասին, դեռ թքացում են մեր ժողովրդի վրա, իրանք համարում են մեր ժողովրդին մանրադրամ, որին պետք է օգտագործել Ռուսաստանի դեմ հակամարտության մեջ։ Դա բացահայտ դա պարզ է։ Ես մի օրինակ բերեմ պատկերացնենք, հա։ Վրաստանում ապրում է 3.700.000 մարդ։ Հիշենք այդ թիվը։ Վրաստանում տարվա մեջ մոտավորապես կալանավորների քանակը 15-ից 20,000 է։ Այսինքն իրանց բանտերը ավելի շատ են, կրիմինալային վիճակը վրաց հասարակության ավելի շատ է, իսկ քաղբանտարկյանների քանակը 60-ից 120 է։ Տարբեր թվեր են տալիս, որտեղ տարբեր միջազգային կառույցներ, տարբեր ցուցակներ են լեգիտիմ ճանաչում։ Օրինակ եմ ասում, Amnesty International-ը ճանաչում է Սաակաշվիլի քաղբանտարկյալ, իսկ Transparency International-ը չի ճանաչում քաղբանտարկյալ, որի արդյունքում վերջերս Սաակաշվիլին խիստ քննադատական ելույթներով հանդես եկավ Transparency-ի դեմ, եւ բայց դա տրամաբան բնական process է 60-ից 120, 20,000 մարդուց ընդամենը 60-ից 120 քաղբանտարկյալ կա։ Ադրբեջանում ապրում է 10 միլիոն մարդ, ցուցակագրված կա 319 քաղբանտարկյալ։ Հայաստանում թիվը պատկերացրեք, կալանավորների քանակը ընդհանուր մոտավորապես պլյուս-մինուս 2.500 մարդ է։ Այսինքն հայ հասարակությունը ավելի քիչ կրիմինագեն է, այսինքն մեր մոտ մարդիկ ավելի քիչ են հակված կրիմինալ բաների մեջ, քան վրացիները։ Այնտեղ նարկոմանիան է ուժեղ, այնտեղ գողությունն է շատ եւ այլն։ Կազմակերպված հանցագործություն։ Կազմակերպված հանցագործություն։ Մեր մոտ ուրեմն քաղբանտարկյանների քանակը այսօր ցուցակագրված հասել է 200-ից 250 մարդու։ Այսինքն մոտ 10%-ը կանոնավորների դա բանը քաղբանտարկյալ է։ Եթե դրան գումարենք նաև որ բազմաթիվ մարդկանց ճնշումներ կան, գործից հանում են, չգիտեմ, խուզարկությունն անում բան, դա արդեն հազարների է հասնում, հասկանում եք, հազարների։ Եվ այս տիպի վիճակ Հայաստանի պատմության մեջ երբևիցե չի եղել։ Սա փաստ եմ ասում, այս քանակի քաղբանտարկյալ Հայաստանը երբևիցե չի ունեցել եւ այն ռեժիմի պայմաններում, որը արևմուտքի կողմից համարվում է ամենադեմոկրատականը, ամենաժողովրդավարականը, ամենամարդ իրավունքների պաշտպանողը։ Դուք հասկանում եք, չէ՞, այս պարագայում թե Եվրոպայի արժեքը, Եվրոպայի վարկանիշը ինչ աստիճանի անկում է ապրում Հայաստանում նորմալ մարդկանց շրջանակներում։ Նորմալ մարդիկ են քիչ։ Լավ, չնայած ես համաձայն չեմ դրա հետ։ Համաձայն չեմ դրա հետ։ Հիմնականում կներեք, բանը ամենաքաղկենի զանգվածն է, որ եվրոպական, այսպես ասած, բաներունի։ Ես մի հատ չեմ ուզում անոտամ, մի հատ հաղորդում էի նայում, ուրեմն մեկը մի հատ կին ինչ որ մի հատ բան էր, ֆիրմա էր բանալը, անունը դրել էր Կրիստել։ Ինչի Կրիստել, ասում եմ անունը Կրիստինա է, իսկ Էլն էլ ֆրանսիական Էլն եմ ավելացրել, որպեսզի ավելի բան լինի։ Ինչ եմ ուզում ասեմ, սա քաղաքենության տիպաժ է, էլի, պարզապես, որը նոմար տհաճ է, որտեղ եվրոպական արժեքներն են կարևոր, իսկ եվրոպական արժեքները քո մեջ, իմ մեջ ավելի շատ են։ Կան են մարդիկ, ովքեր որ խոսում են դրա մասին, բայց խաշխորովացային արժեքներով են ապրում կամ միտինգներում կանեն ասեն պետք է սպրտենք, փռենք, ջարդենք, բանանենք, բան դրանք ինչ եվրոպական արժեք, դրանք նույնիսկ ասիական արժեքներից են հեռու, դրանք աֆրիկյան արժեքների, ցեղերի արժեքներով ապրող մարդիկ են։ Քաղաքապետարները շատ են եւ տարբեր ցուցակներից, անտիմադիր ցուցակներից մարդիկ ուրեմն ազատազրկված են, բայց առանձնապես ձեր ցուցակը, այսինքն ԲՀԿ-ի ցուցակը, հա, Ծառուկյանը, Արեգնաս Մանուկյանը, Անդրանիկ Թևանյանը եւ այլք ավելի դաժան են գտնվել ձեր ցուցակի նկատմամբ։ Դա ինչ որ տրամաբանական բացատրություն ունի, թե դա պարզապես անձնական քինախնդրության արտահայտություն է։ Մենք վերլուծում ենք, մեր մոտ իբերջ ասեմ, մեր մոտ կան 35 թե 36 կանոնավորված քաղաքապետարյալ այս պայծրությամբ։ Կոնկրետ մեր ցուցակից։ Ձեր ցուցակից, հա։ Ուժեղ Հայաստանից ավելի շատ կա, Հայաստան դաշինից կա եւ կան
Գուբարեն Կավետիկ Չալաբյանին եւ այդ բազմաթիվ այլ շրջանակներ, որոնք նույնիսկ մարդիկ չեն ճանաչում։ Հիմա տեսեք, ինչի մեր հանդեպ այդ դաժան բանով։ Մենք բավականին երկար վերլուծել ենք, թե ինչն է դրա պատճառը եւ միգուցե չգիտեմ, սխալվում ենք, թե չգիտեմ ինչ ենք անում բան, բայց մենք մեր ծրագիրը, քանի որ ընտրությունների ժամանակ ոչ մեկ ծրագրերին չուսումնասիրեցին, մեր ծրագիրը շատ հետաքրքիր, մենք տարբերվում էր Հայաստան Դաշինքի եւ Ուժեղ Հայաստանի ծրագրերից։ Թեև արտաքուս իրանք չէին տարբերվում, երրագլուխ թևի կոնցեպտով իշխանությունը բոլորին թիրախավորեց, բայց մենք շատ ավելի առարկայական ծրագրով էինք հանդես գալիս, որտեղ գլխավոր քիչ անցներ այն բանով, որ ես հիշում եք, որ ես ասացի, որ ով չի մտածում, ով չի խղճում, որ մենք Ղարաբաղը ով չի ցավում, որ մենք Ղարաբաղը կորցրեցինք, դա խիղճ չունի, իսկ ով մտածում որ մենք կարանք վերադարձնենք Ղարաբաղը, դա խելք չունի։ Մենք այդ կոնցեպտի շրջանակներում շատ լուրջ ծրագիր էինք առաջարկել, որը ամենավտանգավորն է իշխանության համար, որովհետև գիտեք, երբ որ դու առաջարկում ես, որ մենք ուզում ենք մեծ Հայաստան սարքենք, բանը դա հեշտ է, դա հարմար է իշխանությանը, որտեղ իշխանությունը կասի դե սրանք ֆանտազիորներ են, մենք իրատեսներ ենք, իրական Հայաստան ենք։ Մենք ավելի իրատեսական ծրագրով էինք հանդես գալիս, որը ոչ ֆանտազիա էր, ոչ էլ այսօրվա իշխանություններ, եւ կարծում եմ, որ ամենավտանգավորը հենց այդ ծրագրով էր հանդես գալիս, դրա համար իշխանությունը ինչ արեց։ Ինքը որպեսի մեզ այդ ծրագրից դուրս բերի, ինքը սկսեց հայոյել մեզ։ Սկսեց հայոյել Ծառուկյանին, հիշում եք, անսպասելի Ծառուկյանը ամենա տոլերանտ գաղափարներով էր հանդես գալիս։ Իսկ Անդրանիկ Թևանյանը արդեն ամիսներ հայտարարում էր, որ պետք է մենք ջրային հրադադար հայտարարենք ընդդիմության մեջ, պետք է ներառական լինենք, ներընդդիմադիր հակասությունները վերացնենք, բան։ Այսինքն դա ամենավտանգավոր գաղափարն էր Նիկոլ Փաշինյանի համար, դա համար ինքը հարվածեց մեզ, հարվածեց Ծառուկյանին, կանոնավորեց Անդրանիկ Թևանյանին, որպեսզի խափանի մեր նախընտրական արշավը։ Եվ դա իրան հաջողվեց, ասեմ ձեզ։ Եվ այդ իմաստով ինքը ուղղակիորեն ազեց ընտրության արդյունքների վրա։ Չնայած դուք անցաք, բայց հետո չեղյալ հայտարարեցիք։ Արդեն ինքը արդեն որոշում էր կայացել, որ այս ամենավտանգավոր ուժը պետքա չանցնի խորհուրդ։ Ինքը արդեն այդ որոշումը կայացել էր։ Կներեք, եթե մի բան ասեմ, կոպիտ ասեմ, եթե Բարգավաճ Հայաստանը հավաքեր 5%, ոչ թե 4%, ինքը ոչ թե 3 ընտրատեղամասում բանկաները 13-ում կաներ։ Այսինքն ինքը որոշում էր կայացրել արդեն, որ պետքա Բարգավաճ Հայաստանը չանցնի։ Տոկոսը նույնիսկ եմ ասում 5% կներ, 13-ում կներ, 4% եղավ, 3-ում եղավ այս բանը, այսինքն չեղարկեցին այդ ընտրության արդյունքները։ Իր համար ամենավտանգավոր դա իր համար ինքը այդ խնդիր գնաց։ Ես չեմ ուզում մյուսների մասին ինչ-որ ավելի բան լանել, բայց պարզ նույնիսկ եմ ասում, մեր ծրագրային դրույթների մեջ ամենաիրատեսականն էր, որտեղ ժողովուրդը տեսնում էր, որ ժողովրդի համար մենք ներկայացնում ենք այնպիսի ծրագիր, որտեղ մենք ռեալ ասում ենք, որ մենք պետք է դեմարկացիա դելիմիտացիա անցկացնենք Հայաստանի ու Ադրբեջանի, ճանաչենք իրար տարածքային ամբողջականությունը, երաշխիքներ ապահովենք, որ մենք անվտանգ, իսկ որպեսզի երաշխիքները լինի, որպեսզի այդ process-ը գնա, պետք է լինի միջազգային ընդունված ինստիտուտ որպես Մինսկի խումբը, որպեսզի կարողանա այդ արբիտրը կարողանա, այսպես ասած, զսպի Ադրբեջանի ախորժակները Հայաստանի նկատմամբ։ Այդ կոնցեպտով մենք շատ ավելի առարկական ենք ներկայացել ու իշները ավելի վերացական էին դարձնում։ Նիկոլ Փաշինյանը տեսավ վտանգ դրա մեջ եւ հիմնական թիրախը դրեց մեզ, որը հասկանալի էր։ Դառնալով Եվրոպա ոչ Եվրոպա, հա, կամ Եվրոպա-Ռուսաստան ջրբաժանին, ինչու է այդ թեման վերջին տարիներին կամ վերջին ամիսներին աշխուժացել։ Որովհետեւ տեսեք, որովհետեւ Նիկոլ Փաշինյանը փաստացի ինքը ինչը անում, ինքը ուզում է ԵԱՏՄ-ի արտոնությունները օգտվելով, ինքը դե ֆակտո քաղաքական դաշտում, աշխարհաքաղաքական դառնում, ինքը ակտիվ վարում է այն քաղաքականությունը, որը վարում է Եվրոմիության այսօրվա լիդերները։ Դուք գիտեք, որ այսօրվա Եվրոմիության լիդերները պատերազմի մեջ են Ռուսաստանի իշխանության։ Նույնիսկ Միացյալ Նահանգները ավելի չափավոր դիրքորոշումներ ունեն Ռուսաստանում։ Ասենք Պուտինը Տրամպի հետ կարա հանդիպի, բայց Մակրոնի չի կարա հանդիպի։ Նիկոլ Փաշինյանը ինքը փաստացի Մակրոնի ֆոն դեր Լայենի դաշտի մեջ է հայտնվել։ Բայց ռուսներն ասում են, դու փաստացի հակառուսական տիրույթի մեջ ես հայտնվել, բարի եղել մեր արտոնությունից հրաժարվիր, որոշում կայացրա։ Եթե նախկինում ինքը այդքան իմպերատիվ չէր դնում այդ հարցը, հիմա արդեն իմպերատիվ է դնում, որովհետև փաստացի ինքը հասկանում է հետևյալը, ինքը ասում է փաստորեն Նիկոլ Փաշինյանը ուզում է Հայաստանը տանի դեպի Եվրոպա, կտրի Ռուսաստանի հարաբերությունները, բայց մինչ այդ անցումային փուլում օգտվի բոլոր արտոնություններից, որ Ռուսաստանը տալիս է։ Կներեք, Ռուսաստանը այս չի, որ
թույլ տա որ այդ process-ը գնա։ Հիմա քանի որ իրականում Հայաստանը հնարավոր չի կտրել այդ որտեղ 60% շրջանառության այս կամ այն ձևով Ռուսաստանի հետ է շահկապված մեր վրա։ Նույնիսկ Վրաստանը, որ 25% է, ինքն էլ չի կարողանում կտրի։ Դա մեր Վրաստանը թիրախադարձել Եվրոմիության համար։ Առավել եւս Հայաստանի, որտեղ 60% է կազմում այդ առևտրաշրջանային այդ ուղղակի անիմաստ է դրա մասին խոսելը։ Մանավանդ Եվրոմիության անդամ դառնալը դա մեծ հերանեկարային է, որ տասնյակ տարիներ կարող տևի։ Թուրքիան 60 տարի է սպասում, չգիտեմ, այնտեղ երկրներ կան Բալկանյան երկրներ կան, որ տասնյակ տարիներ են սպասում, երկրներ կան, որ հերանեկարը вообще չի երևում, հա։ Ուզում ասեմ, որ այս պարագայում մենք այդ ճանապարհով գնալով հայտնվել ենք կամ Մոլդովայի կամ Ուկրաինայի օրը։ Հիմա Վրաստանը մերժեց այդ ճանապարհը, որտեղ մի անգամ 2008 թվականին տեսել է, թե ինչ հետևանքներ կբերի, ինքը մերժում է դա, ինքը չի մերժում եվրոպական հերանեկար, ասում մենք այս կոնֆլիկտի պայմաններում Ռուսաստան-Եվրոպա մենք չենք ուզում դառնանք թիրախ, չենք ուզում մանրադամ դառնալ։ Հիմա այս մարդը ասում է ես պատրաստ եմ մանրադամ դարձնել իմ երկիրը, հասկանում ես, բայց միաժամանակ ուզում է ռուսական այդ արտոնությունից օգտվի, որը Վրաստանը չի օգտվում։ Սա ծիծաղելի է պարզապես, քաղաքականության մեջ, կենցաղի մեջ դες բան չի կարող լինի։ Երբ որ ես քեզ հայտարարեմ, որ դու իմ թշնամին ես, բայց ուզում եմ քեզ բոլոր արտոնությունները քեզանից ստանալ։ Դե նրանք էլ ասում են, մենք ոչ մի բան չենք ասում, մենք չենք թշնամանում։ Ընդհանրապես մենք Ռուսաստանի հետ ոչ մի խնդիր չունենք։ Այդ ռուսներն են մեր դեմ պատժամիջոցներ կիրառում, ԵԱՏՄ շրջանակներում իրենց պարտականությունները չեն կատարում։ Դա դեմագոգիայի ամենաբարձր կլասի մակարդակն է, որովհետև եթե դու փաստացի քո երկիրը տանում ես Եվրոմիության, այսպես այսօրվա կոնֆրոնտացիան ճանապարհի տրամաբանության մեջ, դու ավտոմատ հայտնվում ես այդ դաշինքի մեջ։ Դու չես կարող, այսպես ասած, այդ դաշինքի մեջ լինելով հայտարարես, որ ուզում ես Ռուսաստանը չթշնամ, չի կարող այդպես բան լինի։ Հասկանում ես։ Հիմա չի կարող, այսինքն, ստեղ դու եթե դու ուզում ես ընտրությունը այդ տիպի չգնար, չէ՞, դու ինչ պետք է անես։ Դու պետք է ԵԱՏՄ-ի շրջանակներում պահպանելով փորձեիր մաքսիմալ դիվերսիֆիկացնել քո տնտեսական հարաբերությունները Եվրոմիության հետ այլ երկրներ, որպեսզի կախվածել թույլատրել Ռուսաստանից։ Բայց դու դա էլ չես կարողացել անել, որովհետև դու չունես ստրատեգիական միտք եւ ստրատեգիական քաղաքականություն տնտեսական զարգացման իմաստով։ Ինքը այդ մարդը ինչա մի հատ պարզ ձևակերպեն, որ հասկանանք, էլի, իր կոնցեպտը ինչպիսին է եղել տնտեսական զարգացման, ոչ ոք չի հասկանում։ Ինքը պարզապես ռուս-ուկրաինական պատերազմից օգտվեց Հայաստանը, բայց օգտվեց Հայաստանի մի փոքր շերտ, բայց ոչ ժողովուրդը։ Ժողովրդի կենսամակարդակը չի բարձրացել այդ ռուս-ուկրաինական պատերազմը, բայց բարձրացել է մի փոքր շերտի, սարսափելի հարստացել։ Օրինակ եմ ասում ձեզ 2020 թվականին համախառն բոլոր բանկերի եկամուտը կազմել է տարվա մեջ տարեկան $100 միլիոն։ Հիմա 26 թվականին դեք ինչքան է կազմել դա։ $1 միլիարդ 100 միլիոն։ 11 անգամ մեծացել է բանկերի եկամուտը։ Կատակով կարող եմ ասել, որ որպես թոշակառու իմ կենսամակարդակը բարձրացել է, որտեղ 10,000 դրամ ավել եմ ստանում։ Դե տես դու 10,000 դրամ ես ստացել, իսկ իրանք 11 անգամ են մեծացել իրանք կենսամակարդակը, հասկանում ես։ Հիմա հարց, եթե այդ կոնֆլիկտից շահելա այն էքսպերտների պարալելի էքսպերտով աշխատող ֆիրմաները, բանկերը եւ այլն, իրանք ուղղակի հիմա պրակտիկորեն բոլոր բանկերները դառել են դոլարային միլիարդատերներ։ Պրակտիկորեն բոլոր լուրջ բանկերը, հասկանում ես, նման բան, բայց այդ բանկերի սպասարկման որակը փոխվել է շարքային կամ շարքային քաղաքացին այդ դրա դիմաց ինչ որ արտոնություն ստացել է կամ իշխանությունը ինչ որ քայլ արել է, որպեսզի շարքային քաղաքացին բանկերից ինչ որ բան, ճիշտ հակառակը, եթե նախկինում, տեսեք, ես մի օրինակ բերեմ, որ պատկերացնի, նախկինում, ասենք դու ֆիրմա ունես, ֆիրմայի աշխատողները մի բանկում է դու աշխատավարձ ես ուղարկում դրան միջնորդաբճար չէին պահանջում բանկը, հիմա համատարած է այդ process-ը։ Այսինքն բանկերը ոչ միայն հարստացել են դրսից, այլ նաև իրանք այնքան միջնորդաբճարների համակարգ են մտցրել հասարակ քաղաքացու, որ աներևակայ նախկին իշխանությունների ժամանակ ինչ են անում։ Բանկերի միություն կար, բանկերի միության միջոցով իշխանությունը անուղղակի ճնշում էր կենտրոնական բանկեր, որպեսզի բանկերը զսպեին իրենց ախորժակները։ Հիմա այստեղ ոչ մի բան գոյություն չունի։ Այս մարդը ոչ մի խոսում է արդարության մասին, սոցիալական արդարության մասին, ճիշտ հակառակ գայլային քաղաքականությունն խրախուսել է բոլոր հարցերում։ Եվ ուղղակի շոկային է։ Դա շատ նման է, որ ասում էր թե բերենք խաղաղություն, բերես պատերազմ, ասում էր Արցախը Հայաստանն է, վերջի մա ասում է Արցախը Ադրբեջանն է եւ ասում է Արցախի մասին պետք է Արցախ տերմինը չօգտագործեք։ Այն նույնն եղել է սոցիալական արդարության պայմաններում։ Խոսում էր սոցիալական արդարության, համահավասարության, որպեսզի հարուստները ավելի բան չունեն, գոնե ինչ որ կոմբան լինի, հա, ճիշտ հակառակ քաղաքականությունն է տարվել։
այս մարդու բոլոր հիմա ես մի հատ բանաձև ասեմ, ինքը ինչ ասում է, ուրեմն մտածեք, որ ինքը հակառակն է անելու։ Քաղաքագետ Արման Գրիգորյանը այսպեսի մի նկատառում հայտնեց, որ իշխանությունը սիրում է մի հատ абստրակտ գաղափար ասել, օրինակ խաղաղություն, կամ չեմ դիվերսիֆիկացիա, եւ ասել, ախ դուք դեմ եք դրան։ Դու դեմ ես, որ խաղաղություն լինի։ Դու դեմ ես, որ մեր ձուկը վաճառվի, չգիտեմ, Նորվեգիայում։ Ինչա դեմ ես դրան։ Լավ չի լինի, լավ կլինի, չէ՞։ Տեսեք, այդ շատ լավ հարց եք տալիս, այդ խաղաղության տերմինի վրա մենք նախընտրական արշավի մեջ փորձում ենք կոտրել այդ կարծրատիպը, որը ուրիշները չէին կարող կոտրել։ Մենք դա կոտրում էինք արդեն։ Մենք ասում ենք, մենք էլ ենք առաջարկում խաղաղության կոնցեպտ, բայց մեր խաղաղության կոնցեպտը սենց է։ Ինքը այդ վտանգը զգալով դրա համար հիմնական թիրախ դարձրեց մեզ։ Մեզ որ դարձրեց, մենք ավտոմատ հայտնվեցինք այդ մյուսների դաշտի մեջ եւ փաստացի հայտնվեցինք, այսպես ասած, պատերազմի կուսակցության դաշտի մեջ, որը մենք չէինք տենց բան։ Ինքը դրա համար մենք գլխավոր թիրախ դարձանք։ Ես 100% համաձայն եմ դրա հետ, որ իրա այդ մանիպուլյացիային դու պետք է կարողանաս գտնես հակամանիպուլյացիոն մի հատ բանաձև, որպեսզի դու կարողանաս հաղթես իրան։ Բայց քանի որ մեր քաղաքական ընդդիմադիր վերնախավի մեծ մասը դա չի հասկանում, ինքը օբյեկտիվորեն հայտնվել է այդ բանի մետակարդի մեջ եւ արդյունքում ասենք ինքը անուղղակիորեն սպասարկում է գործող իշխանության օրակարգը եւ այդ իմաստով ոնց որ ավտոբուսի կամ գնացքի հետևից է վազում, դրա համար ինքը միշտ հետևից վազող է դառնում։ Ես ճիշտ ասած ընդդիմության խորհրդարան անցած ընդդիմության ներկայացուցիչներից չեմ լսել, որ դրանք ասեն Արցախը վերցնենք կամ չեմ Կարսը Արտաղանը վերցնենք։ Այդպիսի բան չեմ լսել։ Համաձայն եմ, բայց մի բան շատ կարևոր մի բան ասեմ, որ պատկերացնես էլի։ Իրանք դες բան չեն ասում, բայց միջազգային հանրության մեջ Նիկոլ Փաշինյանին հաջողվել է ներկայացնել, որ այդ մարդիկ բոլոր ռևանշիստ են։ Հասկանում ես, այսինքն մի բանա որ դու Արամ Աբրամյանն ես, Երևան Բոզյանն է, բայց կարևոր է որ մեզ ճանաչեն նաև դրսում նույն ձևի։ Եթե մեզ ճանաչեն, ասենք, որ մենք ահաբեկիչ ենք, անկախ նրանից, որ մենք ահաբեկիչ չենք, մենք պետք ենք ընկալվելու։ Հիմա այս ընդդիմությունը չի կարողացել միջազգային հանրության մեջ իրեն անես ներկայացնի, որպեսզի այդ մանիպուլյացիայից դուրս գա, բանը Նիկոլ Փաշինյանը փայլուն հաջողվել ասել է հետևյալը. ես խաղաղության խորհրդանիշն եմ, այս մարտիկ ռևանշիզմի պատերազմի խորհրդանիշն են։ Եվ դա ընկալվել է միջազգային հանրության։ Դուք էլ բոլորի հետ միասին։ Մենք էլ բոլորիս միասին, մենք փորձեցինք այդ բանը դուրս բերել, մենք ուզում ենք տարանջատեինք մեզ, ինքը խփեց մեզ թույլ չտվեց, որ մենք տեսա որ ամենավտանգավոր բանը մենք ենք անում, դրա համար մենք գլխավոր թիրախը դարձանք։ Հենց դրա պատճառով դարձանք գլխավոր թիրախ։ Հիմա դու դեմ ես, որ մենք մեր կարտոշկան չեն պամիդորը կամ ձուկը կամ ծաղիկը ծախենք Եվրոպայում։ Արաբ ջան, մենք բոլորս էլ կողմ ենք, որ մեր ձուկը եւ պանիրը եւ կարտոշկան ծախենք աշխարհի բոլոր երկրներում, այդ թվում նաեւ Եվրոպայում։ Բայց ցավոք սրտի կարող եմ ասեմ, որ մեր շրջանառության 21 միլիարդից Եվրոպա էքսպորտը կատարում ընդամենը 400-450 միլիոն դոլարի կարգի։ 400-450 միլիարդ։ Դուք հասկանում եք ինչ է նշանակում։ 3 միլիարդ Ռուսաստանում եւ 450 միլիարդ Եվրոպայում։ Ինչի որտեվ եվրոպական շուկան ավելի հագեցված է։ Այսինքն։ Հա, 450 միլիոն դոլարի մասին է խոսքը Եվրոպա։ 2 միլիարդ էլ իմպորտ ենք ստանում Եվրոպայից։ Ինչի որտեվ եվրոպական շուկան ավելի հագեցած է, պահանջները ավելի կոշտ են դրած, այնտեղ որակը ավելի բարձր է, այդ շուկայի մեջ մտնելը շատ ավելի բարդ է, կամ մտնել ղազախական կամ Հնդկաստան շուկա։ Շատ པարզ խնդիր է, սա խելք պետք չի, կամ ապուշ պետք է չլինել, որ հասկանալ, որ ռուսական շուկայում, ղազախական շուկայում դու ավելի հեշտ կարող ես մտնել, ավելի հեշտ կարող ես քո ապրանքը վաճառել, եթե դու կարողանաս երկրում ձևավորես ժամանակակից եվրոպական երկիր, եվրոպական ստանդարտներով, եվրոպական տնտեսական համակարգ, քո որակը բարձրացնես, դու կարաս նույնիսկ ֆանտաստիկ պայմաններով մտնես եւ մրցակցության մեջ հաղթես ռուսական շուկայում, բելարուսական շուկայում, ղազախստանական շուկայում, հետո աճելով արդեն դիվերսիֆիկացիա անելով դու արդեն քո ապրանքները մտցնել նաեւ եվրոպական շուկա, ամերիկյան շուկա, արաբական շուկա, այդ տենց է գնում քաղաքականությունը։ Իրական քաղաքական, դա առողջ տնտեսական քաղաքականություն տրամաբանական զարգացումն է, ոչ թե հիմարությունը ասել, որ 21 միլիարդի մեջ դու 450 միլիոն ընդամենը բան ունես, էքսպորտ ունես, ու դու չունես հնարավորություն, բայց մեծպես սկսես խոսել, որ մենք հայտնվենք Եվրոպայում, մենք միանգամից չգիտեմ կբարգավաճենք ու շատ լավ կապրենք։ Եվս մի դեմագոգիկ իմ կարծիքով հարց։ Իսկ մենք տեղ չունենք ռուսներից դժգոհելու։ Արամ ջան, ես մի բան ասեմ, էլի, մենք օրացային երեխան չենք, որ ռուսները ի վերուս ծնվել են, որ մեզ օրոցի մեզ պահեն։ Ռուսները ունեն իրենց շահերը, եվրոպացիներն ունեն շահերը, ամերիկացիներն ունեն շահերը, թուրքերն ունեն շահերը, ադրբեջանցիները, ամեն մեկ իր շահերը ունի, ոչ մեկ, կներեք, հումանիտար սկզբունքով չի վերաբերվում քո նկատմամբ։
Դու պետք է քո շահը հենց կազմես, որպեսզի քո շահը մաքսիմալ համադրելի լինի այլ երկրների շահերի հետ։ Եվ այդ իմաստով ռուսների քաղաքականությունը մեր տեսակետից կատարյալ չի։ Իրանց համար կատարյալ է, մեր համար կատարյալ չի։ Մենք պետք է կարողանանք համադրենք, մենք փոքրն ենք, իրանք մեծն են։ Մենք չենք կարող ամերիկացիներին եւ ռուսներին պարտադրենք, որ մեր շահերը իրանք բանանել։ Մենք պետք է կարողանանք անենց կառուցենք հարաբերությունները, որ ռուսական շահը մաքսիմալ համընկնի մեր շահի հետ, ամերիկյան շահը մաքսիմալ համընկնի մեր շահի հետ, որ Թուրքիան ավելի զուսպ լինի մեր հանդեպ, որ Ադրբեջանը ավելորդ բաներ չպահանջի։ Սա է պահանջում խնդիրը։ Քո տպավորությամբ ընդդիմությունը ընդհանրապես ամբողջ ընդդիմությունը հույսեր պայփայում է, որ Ռուսաստանը իրեն կօգնի Փաշինյանին գահից գցելու։ Արամ ջան, գիտես, ես sense ձևակերպեմ։ Եթե նման գաղափար կա, դա մանկամիտ գաղափար է, որովհետև եթե ռուսները գցեն գահից Փաշինյանին, իրանք իրաց մարդուն կնշանակեն։ Բայց մենք դա ենք երազել, որ տենց լինի, դա մենք գիտեք ինչ, ես մի բան ասեմ, 6-րդ 7-րդ դարում բոլոր հայ իշխանները հավաքվեցին եւ Պարսկաստանին դիմեցին, ասին, որ մեզ թագավոր պետք չի, դու մեզ նշանակի մարզպան։ Դա մոտավորապես նման է այդ բանին, երբ որ քո անկատարության մասին, քո պատկերացումները չես կարողանում Նիկոլ Փաշինյանին փոխես, դու արդեն պետք է մտածես, որ ուրիշին բերես, տղա բերես, որ փոխի։ Դա խայտարակություն է պարզապես։ Եթե տենց մտածողություն կա, դա կատարել խայտարակություն է։ Կա թե չկա։ Ես ենթադրում եմ, որ կարող է ինչ-որ շրջանակների մոտ կա, բայց ես համոզված եմ, որ դա առողջ միտում չի։ Առողջ միտումը այն է, որ դու կարողանաս ալտերնատիվ այնպիսի առաջարկներով հանդես բերես հասարակության մոտ, որպեսզի հասարակությունը քեզ adekvat ընկալի, այլ ոչ թե վիրտուալ։ Եվ մարդիկ տեսնեն, որ դու իսկական, իրական, նորմալ ալընտրանք ես Նիկոլ Փաշինյանից։ Այ որ մարդիկ տեսնեն, այդ ժամանակ ոչ Ռուսաստանը մեզ պետք կլինի, ոչ Ամերիկան, ոչ էլ Թուրքիան, ոչ էլ Եվրոպան։ Այդ ժամանակ մենք կառուցենք այնպիսի նորմալ երկիր, որտեղ եւ ռուսները մեզ կհարգեն, եւ ամերիկացիները եւ եվրոպացիները Թուրքիան ու Ադրբեջանը ստիպված կհամակերպեն, որ մենք պետք է գոյություն ունենանք այս տարածաշրջանում։ Վերջին հարցը ջրային հրադադարի պայմաններում Դեգոլի անունը տվեցիր Պետենի իշխանության դեմ, վիշիստական կառավարության դեմ միավորվել էին բոլորը, կոմունիստներից սկսած ռոյալիստներով վերջացած։ Նրանք իրար չէին սիրում, նրանք իրար ատում էին, թշնամի էին եւ այլն։ Հնարավոր է այդպիսի բան Հայաստանում թե չէ։ Արման ջան, շատ լավ հարց ես տալիս, շատ լավ հարց ես տալիս։ Տեսեք, դա ամենակենտրոնական հարցն է, որը հուզում է բոլորին եւ ամենակենտրոնական խնդիրն է։ Ես շնորհակալություն եմ հայտնում, որ հարցը տվեցիր։ Իսկապես Դեգոլի Ֆրանսիան հաղթեց Վիշի կառավարությանը, Պետենի իշխանությանը, որովհետև կոմունիստներից մինչև կապիտալիստներ պայմանական կոնսոլիդացվեցին, որպեսզի հասկանան, որ կոլաբորանցիոնիստական Պետենի իշխանությունը պետքա Ֆրանսիայի հետ կապ չունի, վերացվի։ Նույնը կատարվեց Վրաստանում։ Վրաստանում, երբ որ մարդիկ տեսան, որ Սաակաշվիլին վերածվեց հրեշի, ինքն էլ էր, չէ, գալիս դեմոկրատական արժեքներ, հետո իր ժամանակ հսկայական ռեպրեսիվ ապարատ մոտավորապես 200,000 մարդ բանտերով անցան իր կառավարման ընթացքում, հա։ Երբ որ պարզ դարձավ, որ Իրան հեռացնելու համար դա պետություն է, պետական ապարատ է, պետական ապարատի դեմ չի կարելի մի կլանով կամ մի կուսակցությունով պայքարել։ Այդ ժամանակ Իվանիշվիլի ծնվեց, որ իրանց պայմանական Դեգոլն էր։ Այդ Իվանիշվիլին գիտակցություն ունեցավ, որ պետքա բոլորին կոնսոլիդացնի իրար տակ, այլ ոչ թե առանձին մի հատ կլան սարքի կամ մի հատ կուսակցություն սարքի, ասի ես եկել եմ պայքարում եմ, ես հաղթելու եմ։ Ինքը կարողացավ այդ գիտակցությունով հավաքել բոլորին եւ 12 թվականին ընտրությունների միջոցով կարողացավ կոտրել պետական ապարատը եւ հաղթանակ տանել ընտրությունների ժամանակ։ Մեր մոտ, ասեմ ձեզ, այդ գաղափարը հիմնականում քարոզում էր մեր քաղաքական ուժը եւ Անդրանիկ Թևանյանը անցյալ տարվա ամռանին ասում էր, որ Հայաստանում, ես էլ եմ դրա մասին ասել, որ Հայաստանում հաշվի առնելով այն հանգամանքը, որ պետական համակարգի դեմ պայքարելը 1 կամ 2 քաղաքական ուժով հնարավոր չի, պետք է մեծ կոնսոլիդացիա լինի եւ մեկ միասնական թիմով պետք է հանդես գանք, հա, եւ այդ միասնական թիմը պետք է ունենար մեկ առաջնորդ, որտեղ մյուսները պետք է այսպես ասած մտնեին այդ process-ի, ինչպես որ Իվանիշվիլի տակ մտան։ Բայց ցավոք սրտի մեր քաղաքական վերնախավի, չեմ ուզում անուններ տամ, այդ մարդիկ այդ գիտակցությունը չունեցան եւ իրանք մտածեցին, որ առանձին որ գնան, առանձին կարան հասնել հաջողության, արդյունքում մենք ունեցանք այն, ինչ որ ունեցանք հունիսի 7-ին։ Իդեպ ասեմ, որ այդ առանձին գնալով հնարավոր կլիներ հասնել հաջողության, եթե իդեմս Նիկոլ Փաշինյանի մենք ունենայինք դեմոկրատական իշխանություն։ Օրինակ Գյումրիում
այդ մոդելը աշխատեց, Վանաձորում այդ մոդելը աշխատեց, այսինքն եթե ընտրությունները լինեին արդար, այդ մոդելը կաշխատեր, եւ այդ մարդկանց Դու սպասում ես, որ արդար ընտրություններ կլինեն։ Չէ, ես ասում եմ հետեւյալը, որ ես մտածում եի, որ որպեսի մենք երաշխավորված փոխենք իշխանությունը, մենք պետք է մեկ միասնական համակարգ սարքենք, մեկ միասնական քաղաքական միավորումով, մեկ ցուցակով գնայինք ընտրության։ Այդի երաշխավորված այդ ժամանակ մենք կարողանայինք ճաքեր տալ պետական համակարգի մեջ եւ թույլ չտայինք, որ պետական համակարգը կեղծեր ընտրությունները։ Հասկանում ես, դա շատ կարեւոր է։ Եվ այդ իմաստով մեր քաղաքական վերնախավի գրանտերը չգիտակցեցին դա, մտածեցին, որ Գյումրի օրինակով, Վանաձորի օրինակով հնարավոր կլինի նույնիսկ այդ բազմա վեկտոր համակարգով փոխել իշխանությունը եւ գնացին այդ ճանապարհով եւ ստացան հունիսի 7-ին այն ինչ որ ստացան, այսինքն կեղծված ընտրություններով ստացան Նիկոլ Փաշինյանի վերարտադրությունը։ Սա համար քո ամենակենտրոնական հարցին պատասխանեմ հետեւյալը։ Հայաստանում հաշվյալորեն նաեւ ընտրության այս բանը առանց այդ մեծ կոնսոլիդացիայի հնարավոր չի լինելու իշխանություն փոխել։ Դա միանշանակ է։ Այդ մեծ կոնսոլիդացիան կփոխի ընտրությունով, թե փողոցային process-ով, արդեն երկրորդական է։ Առանց այդ մեծ կոնսոլիդացիայի, ինչպես որ եղավ, ասենք, Բագրատ Սրբազանի շարժման ժամանակ, երբ որ բոլորը քո ասած կոմունիստից մինչև սասնածռեր կոնսոլիդացված են։ Մենակ այդ որտեղ այս տիպի երկրներ, ավտորիտար երկրներում դու չես կարա դեմոկրատական սկզբունքներով գնաս հասնես հաջողության։ Դու պետք է մեծ կոնսոլիդացիա լինի, այդ մեծ կոնսոլիդացիայում դու պետք է կարողանաս ճաքեր տաս պետական համակարգին, որպեսզի ինքը դու չկարողանա կեղծի քո ընտրությունը։ Սա է միակ տարբերակը։ Շնորհակալություն հետաքրքիր զրույցի համար։ Սիրելի բարեկամներ, ես հիշեցնեմ, որ ես զրուցում եմ Հայ Հայաստան կուսակցության վարչության անդամ քաղաքագետ Երվանդ Բոզոյանի հետ։